Ես ի՞նչ ես ուզում։ Ի՞նչ ես ուզում լսել ինձնից։ Հնարավոր է, որ ինչ-որ բան է փոխվել։ Հնարավոր է, որ դու ուզում ես Հայկի հետ շփվես։ Ալոլով, այսուր ես։ Տեսել ես գոնե քանի անգամ եմ զանգել լով։ Այսօր դուն չեմ գալու։ Ինչ չսպասեք։ Ո՞նց թե դուն չես գալու։ Ինչ էիր ուզում իմանալ։ Մար, իրոք կներես, որ ես ուշ ժամին եմ եկել։ Ուղղակի Արսենի համար անհանգստանում եմ։ Ձեր հանդիպումից հետո անհետացել եմ ու ոչ մի կերպ չեմ կարողանում գտնել։ Ոնց հասկանում երեք լովային տեսել ես նարինե հետը խոսել ես։ Ուզում էի հասկանալ։ Ինչ հասկում մարդը, երբ որ եղբոր կյանքով ունեցված կա ստեղծում։ Ամեն տարի Գարնանը, այսօր Armenia TV-ի եթերում։